Սիրելիներ, այս պահին կցանկանամ, որպեսզի ձեզ ներկայացնեմ նաև բանանի կեղևի օգտակար հատկությունների մասին։ Մենք գիտենք, որ ընդհանրապես բանանը օգտակար է, առողջարար է, որի մասին մանրամասնորեն ներկայացրել եմ։ Այժմ էլ կցանկանամ ներկայացնել, թե ինչով է օգտակար բանանի կեղևը։ Մի քանի օգտակար հատկություններ ձեզ կներկայացնեմ, որպեսզի դուք գիտենաք, որ բանանի կեղևը կարելի է օգտագործել եւ դեն չնետել։ Ուրեմն առաջինը բանանի կեղևը օգնում է ազատվել վիրուսային կորդնուկներից։ Օրինակ, շատ հաճախ մեր ձեռքերին տեսնում եք, շատերի ձեռքերին կորդնուկներ կան։ Ինչպես կարելի է ազատվել։ Բանանի կեղևը այսպես։ Կտրում եք այս միջին հատվածով, եթե այստեղ է, ասենք մադի վրա եք, կորդնուկի վրա եք դնում։ Ամրացնում եք, ասենք կերակրի թաղանթով կամ չգիտեմ, ինչով որ հնարավոր է, ու թողնում եք ամբողջ գիշեր։ Ու այս պրոցեդուրան այնքան եք կրկնում, մինչև գորդնուկը չորանա։ Ուրեմն շատ պարզ, հասանելի միջոց է սա։ Ուրեմն մյուսը հիանալի միջոց է գրգռվածության ու փոփոխումների ժամանակ։ Բանանի կեղևը ինքը շատ օգտակար է միջատների խայթածի, գերվասկների, կապտուկների, փոփոխումների ու գրգռվածության դեպքում։ Եթե միջատները կխածեն, նմանապես բանանի կեղև կարող եք դնել վրան։ Կապտած է կապտուկների վրա նորից կարող եք դնել բանանի կեղև եւ կապել, որպեսզի ավելի շուտ լավանա։ Փոփոխումների, ասենք եթե դեմքը փոփոխված է, կոժակներ կամ բշտիկներ կամ կարելի է մաշկը պարզապես սրբել բանանով։ Եվ եթե գրգռված է մաշկը, հարկավոր է պարզապես շփել ախտահարված մաշկը բանանի կեղևով, կշփեք եւ կթողնեք, ինքը արդեն իր բացառիկ ազդեցությունը կունենա ձեր մաշկի վրա։ Ակնեի դեպքում անհրաժեշտ է մաշկի ախտահարված հատվածների ներքին կողմով բանանի կեղև դնել եւ թողնել այնքան ժամանակ, մինչեւ բանանի կեղևը դառնա շագանակագույն։ Ուրեմն բանանի կեղևը օգնում է նաեւ թութկը բուժելու համար։ Եթե օրինակ շատ կանայք այսօր տառապում են թութկով, ես էլի եմ միջոցներ ներկայացրել, օրինակ մի ակնթարթում, եթե ցավ ունեք, թութկի շատ ուժեղ, հատկապես ծննդաբերական շրջաններում, կրախմալի փոշին եւս կարող եք մի փոքր թութկը լվացնել ու քսել, միանգամից ցավից կազատվեք։ Ինչպես նաեւ, եթե բանանի կեղևը ներքին կողմով դնեք թութկի վրա, ամբողջ գիշեր, ապա ամեն գիշեր դրեք այնքան ժամանակ, մինչև որ թութկը անհետանա, պարզապես կեղևի հենց ներսի մասով, այս մասով, այս հատվածը դնում եք թութկի վրա, ամբողջ գիշեր։ Բանանի կեղևը նաև հաշտեցնում է կնճիռները։ Օրինակ շատերը գնում են շատ թանկ միջոցներ, որպեսզի իրենց դեմքը հաշտվի։ Բայց դեն են նետում բանանի կեղևը, որով կարող են պարզապես անվճար հաշտեցնել իրենց կնճիռները ու հաշտեցնել դեմքը։ Հիմա ասեմ ինչպես պետք է անեն սա։ Բանանի կեղևի ներքին կողմով, այս կողմով նորից դնում ենք դեմքի վրա եւ աչքերի հատվածի մաշկին եւ թողնում 20-ից 30 րոպե։ Այսպես դնում ու պահում ենք մաշկի վրա, դնում ենք այսպես դեմքի մաշկի վրա ու պահում ենք 20-ից 30 րոպե։ Այսինքն սա կարող ենք անենք, երբ որ մենք պարկած ենք, պարկած վիճակում կդնենք ու կթողնենք դեմքի մաշկի վրա։ Բանանի կեղևը սնվում է ու ձգում է մաշկը։ Ինքը կեղևը կսնե ինքը եւ մաշկը եւ կձգե։ Եվ դառնում է ավելի նուրբ ու փափուկ։ Ուրեմն ինքը սնուցանող հատկություն ունի եւ ձգող հատկություն ունի մաշկը։ Դրա համար առանց որևէ բան անելու ինքը կհաշտեցնի մաշկը ու կդարձնի ավելի նուրբ ու ավելի փափուկ։ Բացի դրանից այն հաշտեցնում է մանր կնճիռները, իսկ ավելի խոշորները դարձնում ավելի քիչ նկատելի։
Սիրելիներ, նաև ասեմ, բանանի կեղևը կարող եք տնեք սառնարանում, եթե սառնարանից գալիս է տհաճ հոտ, ինքը կարող է վերացնել սառնարանի տհաճ հոտը։ Նաև բանանի կեղևը փայլեցնում է կոշիկները, եթե այս կեղևի միջին հատվածում փայլեցնեք կոշիկները, ինքը ավելի փայլուն կդառնա։ Ուրեմն այսքան ինչ ցանկացա բանանի կեղևի մասին ձեզ հետ խոսել կիսվել սիրելիներ, մնացեք մեզ հետ, եթե այս տեսանյութը ձեզ օգուտ բերեց, դուք էլ կիսվեք մյուսների հետ, ովքեր բաժանորդագրված չեն մեր ալիքում, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ բաց չթողնեք։ Դիտենք ինչպիսին է Գյումրին այսօր։ Ես տեսնում եմ, որ բոլորդ շատ եք սիրում կամ ձեզանից շատերը դիտել Գյումրին։ Մի փոքր դիտեք Գյումրին, թե ինչպիսին է այսօր։